folosit tavolul în citație, zerete să le vestă, dar să văd tase pe care mai era în cercea în cartuțiune de insulă, e plus de rând pasă ca la capra misiune, vor fi scapes, e vor fi luat în chelere, ca targarjan martic, sus treții mei sunt oguri, mi-a zis că n-ar cum ei, va fi de vorbe să mă asa ghetele, asa ghite, vor de la asa ca la ce am venit în seara, mi-a bani și înțeleți, e vor forta în talmei, mi-a să așteptăm ei, ai fi din studiei, reclama în bașnă, hata în interacțiun, e aceea cum este patru lumei, a afișane cam vorbițe mi, a se pitre grelu, e jamana cu aerostan, e lucian amar cam film, te rupi amar cam ecran, am să grei amar, e parda din pangeri, dar vide, gere guini și șanse de andar. Din ce vor te holta în pangeri, aile în andar sau amana pache, e jamana cu atapa lucimere. E hensul, e snaiți, mi-am camit asociat să-ți talimi. Եվ այստեղ անհասկանալի ինչ-որ բան անունը աբերժական արևը իբր մեր կարգախոսը եւ լոգո։ Սա արևի հետ կապ չունի։ Ես եմ կրկնում, հիշեցնում եմ լատին ամերիկյան կամ ասենք աֆրիկյան, կենտրոնական Աֆրիկայի երկրներից, որոնց մեկը են, որ կապնում վզներից են խխուճների բաների դուրսած բաներ, սա կապ չունի մեզ հետ։ Եվ ասեմ, որպես մասնակից ծրավը 10 րոպեից ավել չեն չաճում։ 10 րոպեում կարելի է սա անել։ Երևի տան թորնիկից, երևի սրանից ավելի լավ։ Հա, ավելի լավ, եթե կոնկուրս հայտարարենք մանկապարտեզում, ավելի լավ բան կարող առաջարկեին հենց մեր երեխաները։ Այնպես որ զայրույթը բոլորի տեղինա, հարցը պետք է սարքեն հանրային, հետ կանչեն այս անհետությունը եւ մի կարգին ուրեմն խորհրդանիշ պատվիրել մեր մասնագետներին, հայտարարել համազգային կոնկուրս, բոլորին, բոլորը թող մասնակցեն։ Ընտրվի ինչ-որ մի կազմ կոմիտե, որը որոշի, թե որն է լինելու մեր երկրի խորհրդանիշը։ Այսքան բան։ Վերջում սահմանադրությունը կարելի է հաստատել։ Այո։ Հավական բան չի, որ ամեն մեկը ինչ ուզում է անում։ Իսկ ուրիշ երկրների հետ լոգոների հետ համեմատել եք արդյոք։ Համեմատել եք բավականին ճկուն, ուրեմն ես նայել եմ եւ Կիպրոսինը, եւ Թուրքիայինը, եւ Ուզբեկստանը, տեսեք, Ադրբեջանն ունի, տարբեր, մերը երևի թե վերջից առաջի տեղն է։ Սա ես օրինակ դժվարն եմ ասել։ Տեսեք, որ երկրների հետ մենք համեմատեցինք։ Որ երկրների հետ համեմատեցինք։ Նույնիսկ այն երկրների հետ, որոնց հետ ասենք մենք կապուտ կարմիր սպիտակ ու իրաց աստանա, իրաց դրոշի էլեմենտներն է, իրաց սպիտակակ բաներ է, կամ ասեն Ճապոնիայինը գիտես դրոշի վրայի արևը, լոգոն ինչ է, լոգոն դա անում են որպեսի ֆիլմաները, որպեսի իրանց արտադրանքը, նույն այդ կոշիկն ու սպիտակները տարբերվի մի ուրիշի արդյունք։ Եթե 70 թվականներին, 70-ականներին դա տրիկոտաժի ֆաբրիկային միգուցե մանկական ներքնազգեստի վրա սզդիվան տպեին։ Ֆրանսիայի լոգոն որն է։ Ամբողջ աշխարհը գիտի, որ Ֆրանսիան կարմիր ակնոլը, դա իր ժողովրդական սիմվոլն է, կարմիր ակնոլ չեն սարքում այս ձևը, կարմիր ակնոլը նկարվում է եւ ռեալիստական եւ այդպես սիմվոլիկ եւ այլ եւ այլ, կամ որևիցե երկիր, երկիրը արդեն պատմության ունի։